Արագ փոփոխվող աշխարհում մարդիկ այնպիսի վստահելի ակտիվների կարիք ունեն, որոնք դիմակայել են ժամանակի փորձությանը։ Սինգապուրի ադամանդի ներդրումային բորսան, որը ստեղծել է ադամանդի աշխարհում առաջին առցանց առաքման առևտրային հարթակը, այժմ ծրագրում է ստանդարտացնել այս խտացված հարստության տեսակը՝ ադամանդը։ Առաջին անգամ պատմության մեջ հնարավոր կլինի ադամանդը կիրառել որպես ակտիվ և տարատեսակ գործարքներ իրականացնել օգտվելով Սինգապուրի ադամանդի ներդրումային բորսայի առցանց ծառայությունից և բջջային հեռախոսի հավելվածից։ Ի տարբերություն ոսկու շուկայական ստանդարտ արժեքին, ադամանդի առևտուրն ավելի բարդ գործընթաց է ենթադրում, քանի որ յուրաքանչյուր ադամանդ պետք է գնահատվի և չափվի առանձին։ Ստանդարտացված ադամանդների արտադրությունն իրականացվում է Սինգապուր Diamond Mint ընկերության կողմից։ Այն պահվում է բանկային քարտի չափսի հատուկ չիպով սարքի մեջ, որի օգնությամբ հնարավոր է վարկյանների ընթացքում կապվել բորսայի առցանց հարթակի հետ և օգտվելով բորսայի տեխնոլոգիաներից ադամանդի նոր ու թափանցիկ շուկամուտք գործելով առցանց գործարքներ իրականացնել։